Այսինքն Ադրբեջանի ցանկացած պահանջը Հայաստանի իշխանությունը պետք է կատարի ունու հնազանդ հարցի պես, բայց երբ որ Հայաստանն ասում է երեխեքին դու Արսեն դիտաբանում ենք, մենք մերնիմ քեզ, մենք ինչ հարց տալիս ենք, դու ասում ես մեկնաբանություն, բայց որ դու ասում ես մենք չենք ասում, մենք սուս լսում ենք, հիմա ես հա մենք Հայաստանի այս ընթացքում ամսինի պայմանագրով չկար որ պետք է գերիները բոլորը բոլորի դիմաց փոխանեն, կար ինչի չարվեց այդ հարցին պատասխանը, ինչի իրանց էլ քարտ էս տվիկ այն տվիկ պատասխանում են հարցին, հա պատասխանում են հարցին, այդ հարցի այդ հարցը մենք տվել ենք, հա այդ հարցին տվել ենք, այդ մենք որպես պատգամավոր այդ հարցը տվել ենք, ասել ենք բացատրեք ինչի համար ասենց բացատրությունը, հետևն այդ մարդիկ ում մասին խոսում են, հա ամսինից են հետո, ամսինից հետո են գերի ընկել, այ խնդիրը տեղ Ադրբեջանը մեզ բանա դնում էլի, մեր առաջ այտենց արգումենտա դա է ստորագրեք այդ ուտը հաստատված գերիների մասին ես, բայց Արսենյան, ես հարգելիս 40 հոգի հաստատված գերին, հա 300 հոգի անհայտ կորած, 301 հոգի, ուզում եմ ես 100 հոգու դեն կամ բռնելա չեն տանում ծնողները, 200 հոգի մարդ չի, Արսենյան, խնդրում եմ ինձ լսի, ես 160, հա ես քաղաքական համակարգի ներկայացուցիչ եմ, Արսենյան, ես գերիների տնտեսական հարցով, գերիների վերադարձի հարցով ձեզ ուզում եմ ասեմ, ընդանում աշխատանք է, ընդանում աշխատանք է, այդ աշխատանքը ծանր աշխատանքը, այդ մարդկանց էլ փորձեք ինչն է ծանր, ես չեմ հասկանում, ցույց տվեք լուբոյ մի բան, առաջինը արեք մի հատ մեր իրար հետ պայմանավորվենք, պայմանավորվելու բան չկա արդեն, որովհետև անընդհատ նույն բանն եք ասում, իշխանական նոր խոսում եք երկրի ավտանգության, մեր ոստիկան ախպերներին խիեք բերեն կանգնեցնել ստեղ, տարեք սահման, ես էլ իրանց հետ ցանկանում եք, որ ես ասեմ։ Էլի փագնիստա, արա դե լավ էլի, արա էսի, արա ինչ եկի, ինչ բան։ Չէ, լավ ես։ Այ, լավ, մի քիչ։ Չեմ լսում։ Դա տարբերախի քցի գերիներին, որ ամեն առաջինը էս։ Առաջինը չի։ Ես ուզում եմ ասեմ, ասում եմ քի առաջինը չի։ Ասում եմ քի առաջինը չի։ Բացատրում եմ, առաջինը մեր երկրի ամենօրյա անվտանգությունն է, համար մեկը, որովհետև եթե անվտանգությամբ չզբաղվենք, հա առ ամենօրյա ռեժիմով զբաղվում չեն են հետաքրքրում, զբաղվում եք, դա հետո որ ես ասացի երրորդն է, զբաղվում եք երկրի անվտանգության հարցերով, առաջնայր դա, հա այո, ձեր առաջնայր երկրի համար հասկացան, 15 րոպե առաջ հենց նորընձի դիրքերի զանգում են ու ասում են ինչ խղճուկ վիճակում են, բախի չեք, զբաղվում են, բա որ զբաղվեք այսօր այդ տղին չի զանգի ասի, ցավը տանեմ, բայց ո՞ խեք ասում են, ամենից քեզ մի րոպե սենց ասորից, ես չեմ կարանալու ասեմ, այն ինչ որ ուզում եք ապայման լսել, պատերազմի ինչ վերջացավ մեր հանդիպումները ինչ սկսեց վարչապետի հետ, այս նույն բաները ինչ որ դուք եք ասում, մի քիչ այլ բարերով էլ ինքն էր ասում, այսի process-ը մտշնամու հետ հասկացանք, թշնամիա հասկացանք, տարի երկու ամիսը այդ նույն կուտը ուտելով իշքան, հիմա հարց եմ ձեզ տալու, ոնց որ մենք ասում ենք գնացեք, մենք անում ենք, ուրա ցույց տվեք, ի՞նչ եք անում, ցույց տու, ես էլ հարց եմ քեզ տալի, Պարիամո որպես հայ մարդու, երեխա ունես չէ, երկու աստված պինձերով բայի երեխի երկորտուն չէ, թե ինչ կանես, ինչ ունես կանես, չէ որ այդ երեխու տերը, ճիշտ եմ ասում, այսինքն որ հլե արի փոխվենք տերերով, ես չէ, օրինակ եմ, ես չեմ կարա հասկանալ, դու դին դու, ես չեմ ցանկանում, ես դուշմանիս եմ, չեմ ցանկանում, մենակ մի հոգու եմ ցանկանում, մենակ մի հոգու ասել եմ, գիտեք սաղը, հիմա ես ձեզ եմ հարցում, ի՞նչ կանեք, կասեք հա, ես կգաս կասեմ, պարոն Արսենյան, զբաղվում ենք ամեն ինչ, անում ենք, գնա հանգիստ, նստի տունը, աղջիկ, կբերեմ բալիդ, ուտես տարի երկու ամիս, վերջում էր որ Ալենն ասի գերի չունենք, ու այսօր արդեն ադրբեջանական լրատվամիջոցներով էթում արդեն դիճ առաջ, որ ազգային հետը պրծնեմ, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարել է SSS բառը, որ մենք գերի չունենք, երեք երեխաք, ես այս պահին ինչ անեմ, ինչ ուզում ես իշխան, չես ասի, չեք կարող հրաժարական տանք, չեք կարող Ալեն Սիմոնյանից սկսած, որ կարուսնա հրաժարական տվեք, ինչին ձեր կարուսներից որ մեկն է աշխատել, ինձ կարող եք ասել,
քնչական կոմիտե։ Ինչի հետ կապված։ Գերիների։ Դե անեն կոնասների, գերիների, մարդիկ կան որ Իվարյան, էլի մորքու, Իվարյան։ Մարդիկ կան որ դեն կան տալիս են, բայց ցնողը կարող է ապացուցի որ իրանը չի։ Ու մինչև հիմա չեն կարողանում մարդիկ դա։ Հələ մի Իվարյան, էլի։ Մի հատ այն որ դուք հարցեր եք տալիս բանին, դենկայի լաբորատորիան իր, հա՞։ Ձեզ այդ պատասխանները, որ ինքը տվեց, բավարարված չեք։ Մի հատ է պահանջեք, պահանջեք, նորից լսում եմ։ Ժողովուրդ ջան, մենք ձեր հետ, ինչ աշխատում, ես ստեղ կանգնած եմ, Արսեն, ես ստեղ կանգնած եմ, ընդեղ մտած չեմ, առաջինը, երկրորդը, բավարարված չեք նորից, իմ հրաժարական, բայց դու որպես ինչ ես պահանջում իմ հրաժարական, դու որպես ինչ ես պահանջում իմ հրաժարական, պահանջում եմ ձեր բանը, այդ հրաժարականը, որպես թույլ իմ, Գուրգեն Արսենյանի, բոլորի, սա մենք կարծում եմ, որ քիչ առաջ քննարկող հարցը տեղափոխեցինք ներքաղաքական արտություն։ Դուք ասացիք, որ շարունակում եք միտքը, միտքն է։ Պահանջում ենք հրաժարական, շարունակում եմ, դուք խնդրում եմ, դուք խնդրում եմ մի տեղափոխեք հարցը, որը որ իրար հետ քննարկում եք, քաղաքական կտեղափոխեն, ցույց տուք քաղաքական, Արել Սիմոնյանի հրաժարականը առաջնահերթ։